Զարմանում եմ, ոնց կարելի է մարդուն քնից հանել, բան ես խոսացել երազի մեջ, հա կարամ խոսամ։ Ես չեմ գտնում, որ քո հետ ինչ-որ բան սխալ եմ արել։ Այ հենց դա էլ քո սխալն է, որ դու ինձ վիրավորում ես չգիտակցելով, որ ես հղի եմ։ Ես փխրուն եմ այս պահին, ու ինձ հուզվել, լարվել չի կարելի, վայ։ Ախր հուզվում ես, ու ասեմ նենց ես հուզվում, դաժե քնիդ մեջ ես քեզ կորցնում։ Ահա երազի մեջ էի։ Չի լինում տենց բան։ Սարսափելի երազ էր։ Իսկ քեզ առիթ է պետք, որ ոգևորվես։ Ես ոգևորված չէի։ Ոգևորված էիր։ Քեզ ուղղակի հարմար առիթ է պետք, արդեն որիորդ անգամ եմ համոզվում, որ ինձնից հեռու մնաս։ Ճոգում ես, չէ՞, ոնց ես թեմայից շեղվում։ Բայց դա արդեն ամեն ինչ պարզ է։ Թեմայից չեմ շեղվում։ Վատ երազ եմ տեսել, բեք, շատ վատ սարսափելի երազ էր։ Երեխեքին արդեն ունեցել էի ու մեզ ասեցիր, որ պետք չենք քեզ։ Դրա համար էլ երևի տենց անհասկանալի բաներ եմ խոսել։ Արի ավելի լավ է դու քնի էլի։ Տենց լավ կլինի երկուսիս համար։ Ուր ես գնում։ Դու որ կողքիս լինես, ես հանգիստ կքնեմ։ Միայն թե մեկ խոստում տուր։ Ինչ ես խոսում։ Խոստացի, որ երբեք ինձ ու մեր երեխեքին չես լքի։ Դու այսօր շատ վատ բան արեցիր։ Կասկածի տակ դրեցիր իմ հղիությունը, չնայած նրան, որ միշտ էլ կասկածել ես, բայց ես քեզ փորձում եմ հասկանալ։ Ոնց ես օգնացնում։ Քնի էլի։ Խոսք տուր։ Պարկի քնի։ Թող իրանց լավ զգան, մտածեն, թե մեզ թելադրում են։ Մտածել է որն է։ Կոնկրետ թելադրում են։ Ժամանակավոր է կյանքս մի նեղվի։ Լավ էլի լավ, ինչն է ժամանակավոր։ Կոնկրետ թելադրում են մեզ իրանց ապրելակերպը։ Մեր հայացքները լրիվ տարբեր են, հասկանում ես, մենք չենք կարա իրար հետ ապրենք։ Քիչ-քիչ մեզ կընտելանան, տարբերակ չունեն։ Իսկ եթե չէ։ Քեզ թվում է մենք սաղ կյանք իրանց հետ պետք է ապրենք։ Հա, բայց պետք է չէ իրանք մեզ փող տան, որ մենք մեր առանձին տունն ունենանք։ Ես իմ հորից այնքան փող կվեկալեմ, որ մենք ճոխու հարուստ կյանքով կապրենք։ Բայց կտան։ Իրանց տալունով անայում կթալանեմ։ Հարազատ հորդ։ Իսկ այդ հարազատ հերը այսքան տարի որտեղ էր։ Հա, փաստորեն դու իրան չես ներել։ Ստե ներել չներելու հարցը չի։ Ես չեմ կարա ձևական գնամ ասեմ պապա ջան այսօրվանից ես ու դու օրինակելի հեր ու տղա ենք։ Լավ բան չասացիր։ Ինձ էլ թվաց կուրախանաս հարուստ լինելու մտքից։ Դե հա։ Հարուստ։ Հարուստ։ Ջուր բեր, հա, բալես։ Սպասի Լենկա։ Հերիք չի առոք-փարոք եկար նստար մի հատ էլ ջուր բեր։ Մեկը տորել է հատ չտան, կարող սոված ես։ Ես ձեր հայրն եմ։ Անգամ թշնամու հանդեպ մարդիկ նման վերաբերմունք չեն դրսևորում։ Դու մեր թշնամին ես։ Ուրիշ թշնամի մենք չունենք։ Երեսեք թեքում, հա, ինձնից։ Կյանքիս ընթացքում երբեմնի մի սխալի համար չեք կարող ինձ ներել։ Հա, երես ենք դարձնում։ Ոնց որ դու ես մեզնից մի ժամանակ երես դարձրել ու մեզ թողել ես։ Հայ այդ քո մոտ ծանոթ երևույթ է, չէ՞, այդպես մի զարմացի։ Ես ստիպված եմ եղել ձեզ թողնել։ Հասկացեք։ Արի մի խոսա։ Որովհետև այդ բան չի փոխելու։ Ու իրականում դու նմանել չես մի մարդու, ով որ զղջում է իր արած մեղքերի համար։ Ճիշտ է ասում, գիտես։ Որս ես կողքից նայում եմ քեզ, խղճուկ մարդ ես երևում։ Այն որ տուն բան կորցրել է, հիշել է երեխեքին, ասել է գնամ։
կռիչ կտան, ջուր կտան, հաց կտան, չէ՞։ Ուտես մի նեղվի։ Մեկայի մոտ բան չի փոխելու։ Հել գնա։ Չեմ գնա։ Խնդրում եմ, եթե դու իրոք անկեղծ ես ասում, որ մենք քեզ համար կարևոր ենք, լսի հիմա Ստյոպին ու գնա։ Չէ։ Չեմ գնա, ես ուզում եմ ձեզ հետ խոսեմ, թողեք մնամ։ Լավ, ուրեմն սենց ենք անում։ Կամ դու ելնում գնում ես, կամ խայտարակ ձևով քեզ դուրս կշպրտեմ։ Մոռանում ես թե քրոջս, թե ինձ, թե էս տունը, որովհետև դու մոռանալու մեջ մեծ վարպետ ես։ Սար կարող է ես իմ հաճախակի այցերով քեզ ներվայնացնում եմ։ Չէ, ինչ ես ասում։ Ես շատ ուրախ եմ ու շատ շնորհակալ եմ, որ այսքան ուշադիր ու հոգատար ես իմ հանդեպ։ Ես ուզում եմ ամեն ձև քեզ օգնած լինեմ, բայց մոտս չի ստացվում։ Ու դրանից տեղս չեմ գտնում։ Դու քեզ մեղավոր մի զգա։ Մենակ են, որ այսքան գալիս ես մոտս ինձ ուժ տալիս, ես ինձ մենակ չեմ զգում ստեղ։ Դրսում գիտես քեզ ինչ բանակ է սպասում։ Մարդիկ երթով ուզում են գան քո մոտ, տենան քեզ։ Կբարևես բոլորին։ Բայց ասա թող չկանին, ես չեմ ուզում, որ ինձ ստեղ շատ մարդ տեսնի։ Ես արդեն մտածել եմ երեխեքին ոնց եմ բեկալելու լեռնույց։ Ես իր հետ իրա ձևով եմ վարվելու։ Դատարան եմ տալու դրան։ Այդ քիչ հավանական է։ Դու երեխեքի հետ արյունակցական կապ չունես, իսկ Լեռնան հայրն է։ Կապ չունի, ես փորձելու եմ։ Դու իմ համար արյունակից եղբորից էլ ավելին ես։ Խոսքս հիշի, այդ շունը պատասխանատալու։ Իր հարածների համար ինքը պատասխանատալու։ Ես գիտեմ։ Ես համոզված եմ, որ իրա պատիժը դաժանա լինելու։ Մենակ երախուս մասին եմ մտածում։ Տղես հիվանդ է, իրան հիմա բուժում է պետք, հոգատարություն է պետք։ Այդ հաշվով կարաս հանգիստ լինես։ Ինձ թվում է իրանց մեջ գոնե մի տոկոս մարդկություն կլինի, որ իրանց երախու առողջությամբ զբաղվեն։ Չգիտեմ, կարող է հիմա շատ սխալ բան եմ ասում, բայց ես ավելի հանգիստ կլինեի, եթե երեխես են ընտանիքի մոտ մնար։ Ես քեզ հասկանում եմ։ Ապերը շատ ջղայնացավ, որ խառնվեցի իրավ այդ մարդու վեճ։ Ու հիմա չգիտեմ, ճիշտ եմ անում, որ քեզ այս մասին պատմում եմ, թե չէ։ Լենկա, դու ինձ պետքա տեղյակ պա այս ամեն ինչից։ Պոնչին ինչ-որ վտանգ է սպառնում։ Այդ ձեր հայրը լավ մարդ չի։ Լավ մարդ չի։ Եվ դու անկեղծ ասա։ Մեկը ես իրան որպես հայր չեմ էլ ընդունում։ Ինքը իրան որպես չէր պահում։ Ճիշտ է։ Նույնիսկ ես զղջուն կամ ափսոսանք էլ չտեսա իրա մեջ։ Լենկա, ես չեմ կարծում, որ իրան սերն ու կարոտն է ձեր մոտ բերել։ Դե կյանքը վայելել է, հիմա էլ հասել է ծերության շեմին, մտածել է, որ իրան պահող է պետք։ Ու նոր հիշել է, որ ժամանակին մի խեղճ կնոջ մոտ երեխեք է թողել ու եկել է։ Ոչ մի բան չեք կարող անեք։ Ուղղակի պետքա մեկ-երկու մերժեք, որ էլ չգա։ Չի օգնում։ Փորձել ենք։ Մեր տան տեղը արդեն անգիր է արել ու ամեն օր գալիս է։ Երեկել։ Ապերը վիրավորեց, կոպտեց, դուրս հանեց տնից, բայց մեկը չէր ուզում գնար։ Չգիտեի։ Պետքա Պոնչի հետ հանդիպեմ, մի հատ հասկանամ ինչ կարելի է անել։ Ես չեմ կարծում, որ այդ լավ միտք է։ Լեո, ես նույնիսկ չեմ ուզում, որ ապերը իմանա, որ մենք հանդիպել ենք։ Ինչի։ Որովհետև ինքը դեմ է մեր հարաբերություններին։ Այսինքն։ Հա, անցած անգամ էլ ձեր ծնունդից հետո, երբ որ
Միշել հենց տնից եկանք, ասաց, որ չի ուզում, որ մենք հանդիպենք։ Բայց ինչի։ Դե երևի մտածում ա, որ մեր կապը լուրջ բանի չի բերի։ Իսկ դու ինչ ես կարծում։ Ես իրականում վախենում եմ։ Իմ մեջ վախ կա, որ ապերը ճիշտ է ասում։ Ուրա գնացել ես անշնորհքը։ Աղ, ես ոնց է գլուխս ցավում։ Աղ։ Դիբիլ։ Հանդիպել ես ուզում, մտքիդ բան կա, արի, իմ մտքի էլ կա, Սոնա! Ասալը։ Դուրս եմ գալիս, երեխեքիս լավ կնայես։ Ուր ես գնում։ Մարդ կա ուզում է հետս հանդիպի։ Միշտ մտածել եմ, որ այս պահը չի գալու։ Միշտ ինձ թվացել է, որ ես այստեղ հավերժ եմ մնալու։ Բայց հավերժ ոչինչ չկա։ Սա պահը, որը պիտի հաղթահարվի։ Ու ես ինձ պիտի օգնեմ այն գիտակցումով, որ եթե ինչ-որ բան ունի սկիզբ, ապա ունի նաև վերջ։ Ես կարող այս մոտ ես եկել։ Հազեր մոտ եմ եկել։ Լսի, երևի են վերջի ուդարն ես թեթև էր, հա քեզ համար։ Ձեր տարիքը հաշվի առնելով չեմ իջնում ձեր մակարդակին։ Ինչ ինչ տղա է։ Որտեղից էլ քեզ գտել են, հա։ Հիմա ուշադիր լսի ինչ եմ ասում։ Հեռու ես մնում Լենկայից ու իր աղբորից։ Լսի, կարող ա դու իմ երկրորդ տղեն ես, որ սենց պահանջներ ես ներկայացնում ինձ, հա։ Երկու երեխեքիդ ամբողջ կյանքում տիրություն արեցիր, հիմա էլ երրորդի մասին ես, հա, մտածում։ Չէ, այս անգամ աչքիս քեսնես լավ սամասուտ պետք է անեմ։ Բարա։ Դիմացդ կանգնած եմ։ Գնաց տեից, հա։ Գնում։ Բայց եթե մի անգամ էլ հայտնվեցիր, Պոնչի կամ Լենկայի կյանքում Իմ տղու անունը Ստյոպա է։ Լավ այդ էլ հիշում ես։ Հիմա ուշադիր լսի։ Եթե մի անգամ էլ հայտնվեցիր Լենկայի ու Պոնչի կյանքում, այդ ժամանակ արդեն քո հետ ուրիշ մարդ է խոսալու ու լրիվ ուրիշ ձև է խոսալու։ Նայի ուշ չլինի։ Հա, ինչ ունես ասելու։ Դե որոշեցի Լեռնո ջան, այս անգամ քեզ մարդու տեղ դնեմ ու ասեմ, թե ինչ եմ անելու։ Ու ինչ ես անելու։ Պատրաստվում եմ երեխեքին ձեռքից հետ վեկալեմ։ Հո գիտես ոնց։ Դատարանով։ Ում երեխեքին։ Քրոջս երեխեքին։ Քուրդ ով է։ Ոնց։ Չգիտես ով է։ Սարան է։ Կարճ ասած, վիզ ես դրել ստանաս երեխեքին, իմ երեխեքին։ Ստանալ քրոջս երեխեքին։ Լեռնիկ։
Շատ եմ ուզում հավատալ, բայց երևի իզուր։ Նրանք Բեկին երբեք երեխա չեն տա։ Ես պիտի անձամբ իմ երեխեքին հետ ստանամ։ Օրենքը իմ կողմը պիտի լինի գոնե մի անգամ։ Բարև ձեզ։ Բարև Արամ ջան։ Ես մի փոքր քաղցր եմ բերել։ Ինչի էիր նեղություն քաշում։ Չէ, ինչ նեղություն։ Ես գնալ նեղություն չտամ։ Վայ, այդ ինչ ես ասում, անցի։ Հետո անցի։ Մտածեցի երևի սպառված էիր, ես էսենց անկոչ հյուրի պես եկա։ Վայ, հակառակը Արամ ջան, մենակ էի տխուր է, իսկ ես մենակություն, տխրություն չեմ սիրում։ Եթե դա չես ասում, ես ինձ լավս կամ ուղղակի, ես կնստեմ սիրով ու մի բաժակ սուրճ կվայելեմ քո հետ։ Այո, այս պայմաններում իրոք կվայելենք մեր սուրճը։ Տխուր է, չէ, առանց կապի շատ տխուր է։ Այ Արամ ջան, էլ մի ասա, դարդերս իրար միտու, ծանր դժվար կյանք եմ ունեցել, հիմա էլ մենակ մնացի։ Բայց տիկին Թակուի, դու ինձ քո մասին չես պատմել, ամուսնուդ մասին, քո մասին։ Ամուսինս հերոս էր, թեպետ միշտ բարկանում է իրա վրա, որ կյանքը նվիրել է հայրենիքին ու ոչ թե ընտանիքին։ Զզվացրիք ինչքան կարելի է։ Թեպետ դուք ինչ անեք, դուք ինչով եք մեղավոր, դուք էլ ինձ նման սրանց զոհն եք, ես ձեզ էլ պիտի ազատագրեմ սրանցից, այլապես 3 ճակատագիր էլ կկործանվի։ Ախր Սառան չի ուզում, որ երեխեքը քո մոտ մնան։ Դե ուրեմն Սառան մոռացել է երևի, կգնաս կհիշեցնես, կասես, որ ես երեխեքի հերն եմ, իսկ իրան մայրական իրավունքներից զրկելու եմ։ Ախր չես կարա, դու էլ լավ գիտես, որ չես կարա, որտեվ արանքում ես կամ, ես երեխեքին բեկալելու եմ։ Արա մեկը հարցնի, դու ով ես։ Դու ով ես, որ մի հատ էլ գաս երեխա բեկալես։ Այս անարդար աշխարհում ինչ ուզեցե արել եք, մարսել եք։ Ինչ խելքներիդ փչել է եղել է, ինչը չի կարա մի անգամ էլի մուզածով լինի։ Ստենց եմ որոշել, ստենց եմ ուզում։ Հա, երեխեքին բեկալելու եմ։ Դե նեղություն մի քաշի, արի միասին գնանք մեր տուն երեխեքին տամ տար, քրոջդ խաթրն էլ կառնես։ Արա քանի անգամ ա եղել, որ ես քեզ կարայի վերացնեի աշխարհի երեսից։ Քանի անգամ եմ թողել ապրես, հա։ Հնարավորությունդ բաց ես թողել։ Չէ, ես միշտ ծապաս տարբերակ ունեմ։ Ու այդ կարա լինի հենց այսօր, հենց այս պահին, կարա լինի, եթե ուզեմ։ Ուզում ես քրոջդ նվեր անես։ Հենց էտա, որ քրոջս չէ, շատ ու շատ մարդկանց։ Դες ինչքան մարդ, կուրախանա, որ իմանա։ Քեզ ուղարկել եմ հորդ մոտ։ Պաժալուստը, պատրաստ եմ։ Թող ես որոշեմ։ Ինչի չի պատասխանում։ Ասում էր, որ Լեռնոյին պիտի հանդիպի, կարող է ինչ-որ բան է եղել։ Սա վեկալ էլի գիտես անհանգիստ եմ։
Իմացի շատ բարի եմ, որ մեր խոսակցությունը այս ավարտն է ունենում։ Բայց Լյուբոյին կվառեմ, եթե հանկարծ իմ երեխեքին տանելու թեմա շոշափեց։ Բա ինչի միջև հիմա դու կաս, հա? Ինչի միջև հիմա քեզ չեմ վառել։ Իմ երեխեքն իմ հետ են լինելու։ Միշտ։ Իրանք արդեն մայր ունեն։ Բայց եթե հանկարծ մեկը քիթը խորճկի իմ անձնական կյանք, իր համապատասխան վայրը ես ցույց կտամ իրան։ Իսկ հիմա գնա, դատարան չէ, ուր ուզում ես տուր։ Ինձնից մնում էր քեզ զգուշացնելը։ Մնացածը դու գիտես։ Զգուշահի։ Ես կտրորեմ են մարդունով ստիպեց ինձ հեռանալ աշխատանքից։ Սա ինձ համար լոկ աշխատանք չէր։ Սա իմ կյանքն էր։ Ուրեմն ինձ այս ամենից զրկողը կզրկվի իր կյանքից։ Համարժեք հարված կհասցնեմ։ Դրանում ոչ մի կասկած։ Այսօր իմ օրն է։ Նայեք ու սովորեք ոնց են խաղում։ Լավ, քանի թազը չի բաժանել, մետ նորից ասա տենանք ինչ ենք անել։ Ասեմ, հարազատ հորս պտի թալանեք։ Բայց վտանգավոր բան ես ասում, հա։ Էդ ես իմ հորից չեմ վախում, դուք եք վախում։ Մենք վախենում ենք, որտեվ հերիդ մեր վրով կանցնի, իսկ ես բան չի ասի։ Ուրեմն լավ չեք ճանաչում հորս, պետք կլինի իմ վրով էլ կանցնի։ Որ այդքանը գիտես, ինչ տա պետք հորդ թալանես։ Ոչ ջոգում ենք դու չես տզվել։ Որ աստղայինս տարածը լներ, ձերեց ստե նստած չի ելնի։ Ասասները սենա, որ հերդ ճամփեքդ բացել է էլի, փողի կարիք չունես, ֆրֆռ էլի քո համար։ Ինչի տա պետք հարազատ հորդ թալանես։ Որ ասում եմ, ուրեմն պետք է, բաժանի։ Բարի լույս։ Բարի լույս։ Չես կարծում, որ պիտի խոսենք երեկվա մասին։ Չլինի ուզում ես ներողություն խնդրել։ Ախտեր պիտի ես ներողություն խնդրեմ։ Բա կարող է ես խնդրեմ։ Ես ինձ ընդհանրապես մեղավոր չեմ ճանաչում։ Դատարանում չենք գաբի։ Դու էր քեզ երեք դատավորի պես պահում, Միշել։ Ինձ թվում է դու պիտի էլ ոչինչ չխոսես։ Վարքյաններն եմ հաշվում, երբ ենք այս տնից գնալու։ Լինելու է, հա, փաստորեն տենց որ։ Իհարկե լինելու է, կասկածում ես։ Չեմ կասկածում, ասեմ ավելին, որ շատ ուրախ եմ։ Չէ, իհարկե լավ չի, որ տեն շուտ ձեզ զանձրացրել ենք, բայց ընդհանուր առմամբ ամեն ինչ շատ լավ է։ Դե ինչ մեղքս թաքցնեմ, իրականում շատ եք ձանձրացրել։ Մենք ջահել ենք ու պիտի մեր կյանքը վայելենք։ Շատ համով էր։ Ում ասես կսպասեի ստեղ տեսնել, բայց ոչ քեզ։ Որպեսզի մեր խոսակցությունը ստացվի, ես քեզ ի սկզբանե ասեմ, որ քո թշնամին չեմ։ Բայց բարեկամ էլ չես։ Ինչ իմանաս։ Քեզ հատուկ ուղարկելա, որ ինձ հունից անես։ Սարամ, հունից դուրս մի արի, որովհետև ես քո երեխաների մայրը չեմ, ու երբեք չեմ էլ փորձի լինել։ Ասեմ ավելին, ես երբեք չեմ փորձի քո տեղը զբաղեցնել իրաց կյանքում։
Լավ է, որ այդքանը հասկանում ես։ Բայց վատա, որ եկել ես տեղ։ Իմաստ չեմ տեսնում։ Հաջողություն։ Դու գիտես ինչ է նշանակում թշնամու հետ նույն անկողին մտնելը։ Սառը, դու գիտես ինչ ազգում մարդ երբ ամուսնանում է իր թշնամու հետ։ Երբ մայրությունը անում են երեխեքին, որոնց հորը ամեն վայրկյան պատրաստ է սպանել։ Տիկնոջը վայել չէ, նման ձևով ներխուժել անծանոթ տղամարդու աշխատասենյակ։ Դու ինձ անծանոթ չես։ Ես իմ թշնամիներին լավ եմ ճանաչում։ Կոմպլիմենտ համարեմ այն, որ դու ինձ քո թշնամին ես համարում, տիկին։ Ընդունիր ոնց կուզես։ Ասեմ, որ այսօր հեռացա մանկատնից։ Թողեցի այն կառույցը, որ ինձ համար շատ թանկ էր, որի վրա ես կյանքս էի դրել։ Անշուշտ շատ կսիրեիր, որովհետև նման փողաբեր աշխատանք էլ որտեղից կգտնեիր։ Ընդունեցի պարտությունս։ Պատերազմի մեջ էիք, տիկին։ Սարկազմդ տեղին չի։ Կարող եմ իմանալ առասարակ ինչի համար եք դուք ինձ մոտ։ Եվ ինչի համար եք ձեր կյանքը ինձ պատմում։ Չլինի աշխատանք ստանալու ակնկալիքով եք եկել։ Հույս չունենաս։ Եկել եմ ասելու, որ պատասխան ես տալու։ Չեմ թողնելու, որ վայել ես այս պահը։ Իսկ այս պահի մեջ ինչ կա։ Այն, որ առաջին ու վերջին անգամ ես ինձ պարտված տեսնում։ Ու սա ճակատագրական պահ է։ Ես կասեի պատմական։ Ուրեմն այդ պատմական պահը լավ հիշիր։ Ու մի բան էլ լավ հիշիր։ Տրորելու եմ քեզ անցնեմ։ Դու իմ ամուսնուս լավը չես։ Ու ամբողջ կեղտոտ կյանքդ հանրության էի ցույց եմ դնելու։ Այսօրվանից ես քեզ պատերազմ եմ հայտարարում։ Ինձ միայն դու էիր պակաս։ Հին օրերը հիշեցին, որ քեզ ու Պոնչին մարուժնի էի բերում։ Հա, ու հիշում ես այդ օրերին ինչ ուրախ էինք լինում։ Այդ օրերը մոռանալ չի լինի։ Ճիշտ ես։ Ափսոս մեր ծնողները չտեսան ու գոնե մի օր մեր կողքին չեղան այդ բահերին։ Ոնց որ Պոնչի հոր բահերից հետո մոտդ ինչ-որ բան է փոխվել։ Աբեկ, շատ անդուր մարդ էր։ Ինքան ուրախ եմ, որ դու իրան չտեսար։ Իսկ ինձ թվում է իրա բախտն է բերել, որ ես հետո ելնեի հաստատ դրան մասերի կբաժանեի։ Որ պատկերացնում եմ էդի քո վրա ձեռը բարձրացրել վաբշե։ Դու պիտի Պոնչի վիճակը տեսնեիր։ Նենց մեղք էր, տեղը չէր գտնում։ Պարկություն, ամոթ, զզվանք, ամեն ինչ խառնվել էր մոտը իրար։ Ասենք էդ ինչի է եկել, էդ ինչ ակնկալիքով է եկել։ Ամենավատը այն է, որ իր պահվածքից երևում է, որ ինքը իրան մեղավոր չի համարում։ Հա լուրջ, ինքը իրան նենց է պահում, ոնց որ ինքը սխալ չի գործել։ Մի բան էլ ինքն է մեղադրում Պոնչին։ Դրա հարցերը լուծել է պետք։ Բեք լավ, հերչացրա։ Ինչի է էդի եկել, ինչ է ակնկալում, որ Լենկան ու Պոնչը պետք է աշխատեն իրան պահեն։ Բա ուր էր են տարիներին, երբ որ ինքն էր պետք, երբ որ ինքը պետք է աշխատեր, հե։ Միջև ինքը իր կյանքն էր վայելում, Պոնչն ու Լենկան։ Լենկան չգիտեմ, բայց Պոնչի ապրած կյանքը մենք ենք տեսել։ Դրա համար էլ Պոնչին մեղադրելը ճիշտ չի։ Առավել ևս, որ այդ մարդը արդարացում էլ չունի։ Ու մենք այս խելքով ուզում էինք գնայինք մեր հարազատներին գտնեինք, հա։ Բեք գիտես, իրանց մոտ հնարավոր է ուրիշ խնդիրներ ա եղել։ Պետք չի բոլորին մի գծով չափել։ Դու բարի ես, դու լավատես ես, բայց հավատա, իրանք պետք չեն մեզ, եթե պետք է Պոնչի հոր նման թափ-թփուկ լինեն։ Հա, միգուցե։ Ես ուղղակի չեմ ուզում տենամ իրանց։
Ես չեմ ուզում եւս մեկ անգամ հիասթափվեմ։ Ոնց որ Պոնչն ու Լենկան են հիասթափվել իրենց հորից։ Վախենում ես, որ մեր ծնողներն Մենք ծնող չունենք։ Դու այդ լավ հիշի։ Հիշում եմ։ Դու չես էլ թողնում, որ ես մոռանամ։ Դու փափուկ սիրտ ունես։ Քեզ կկարանան խաբել։ Ինձ չէ։ Բեք Պոնչի հորը տեսնելուց հետո շատ բան հասկացա։ Ու հավատա հիմա ես էլ եմ այն մտքին, որ ամենաճիշտ տարբերակը իրաց չհայտնվելն է։ Չգնանք մի հատ Պոնչին տենանք։ Գնանք, բայց շատ չխոսաս հորից, շատ ծանր է բանում։ Պոնչի իմ նմանը չի ների։ Ինքը նույնիսկ Լենկային չի ներում, որ հետո կապա ունեցել։ Լավ է անում։ Այդ նույնը ոնց որ վաղը մեր ծնողները հայտնվեն ու մենք իրար չասենք ու մեզ խառնեն իրար։ Ոչ մեկ չի կարող մեզ խառնի։ Դրանում ոչ մի խոսք։ Չնայած ես վերջերս սկսել եմ ամեն ինչի հանդեպ վախով խոսալ։ Ես մի խոսքով ինձ գումար էր պետք։ Դուք ձեր քրոջ թորանը գումարի դիմաց Վաճառեցի, բայց ես վստահ էի, որ իրենք քրոջից լավ կպահեն երեխային։ Դուք առաջնորդվելով ձեր շահով մտածել եք երեխայի բարօրության մասին։ Դուք ինձ չեք հավատում, բայց վստահ եղեք, որ ես երեխային վատ ընտանիքի չեմ տվել։ Դուք երեխայից պիտի հրաժարվեք։ Բայց մենք նրան մերն ենք համարում։ Հասկանում եք, մենք արդեն այդ երեխային մեր հարազատի պես ենք սիրում։ Բայց նա ձեր երեխան չի։ Դուք հանցագործության արդյունքում եք նրան ձեր ընտանիք ընդունել։ Ես իմ երեխուն եմ ուզում։ Ձեր պահանջը օրինական չէ։ Թող այդպես լինի։ Ոնց։ Հա, կարևորը որ մեր երեխան առողջ լինի, թող նրան տանեն բուժման, ամեն ինչ լավ լինի նրա հետ, թող մեզնից հեռու լինի, ոչինչ։ Ով է այս կրկեսի հեղինակը։ Չես հավատում։ Իսկ այ Լեռնոն հավատում է ինձ ու իր փրկությունն է իմ մեջ փնտրում։ Չգիտակցելով, որ ես իր վաղճանն եմ լինելու։ Ով ես դու։ Ես մեկն եմ, ով Լեռնոյի հետ իր անձնական հաշիվներն ունի։ Իսկ եթե ավելի կոնկրետ։ Ավելի կոնկրետ, ավելի բան ասել չեմ կարող։ Ուզում եմ մենակ իմանաս, որ ես քո թշնամին չեմ սառա, ու պետք չի ինձանից պաշտպանվել, առավել եւս պայքարել իմ դեմ։ Ես քեզ ինչ-որ չեմ հավատում։ Ժամանակի ընթացքում կհավատաս ու կհասկանաս։ Սառա, ես նույնիսկ պատրաստ եմ օգնել քեզ, օգնել, որ քո երեխաներին վերադարձնես, բայց ավելին ասել չեմ կարող։ Ինչի ես եկել։ Ինչի ես ամեն ինչի ինձ ասեցիր։ Որ իմանաս, որ մենակ չես։ Դու մենակ չես, այդ Լեռնոնը մենակ իր անհամար թշնամիների դեմ։